20 տարի առաջ գաղափար, 3 տարի առաջ նախագիծ, այսօր արդեն իրականություն, հունվարի 2-ից սկսի լիարժեքորեն գործել Եվրասիական տնտեսական միությունը։ Հայաստանը նույնպես այս միության անդամ է, ինչպես հիմնադիրներն են հավաստիացնում, իրավահավասարների եւ միմյանց շահերը հարգողների միության անդամ։ 170 միլիոնանոց շուկա, ապրանքների, ծառայությունների, աշխատուժի ազատ տեղաշարժ։ Վլադիմիր Պուտինը նորաստեղծ միության առավելությունների մի մասն է նշում։ Նա վստահ է, որ ԵՏՄ-ն խթան կլինի տնտեսությունների զարգացմանը, կավելանան ներդրումային հոսքերը։ Միությունը ստեղծվում է միմյանց շահերը հաշվի առնելու իրավահավասարության հիման վրա, ընդգծած Ռուսաստանի նախագահը։ Եվրասիական երյակը դառնում է հնգյակ։ Հայաստանի եւ Ղրղստանի անդամացությունից շահում են ոչ միայն այդ երկրները, այլ եւ միությունը, համոզված են հիմնադիրները։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն հայտնեց Հայաստանի անդամացությանն աջակցելու համար եւ հաջող աշխատանք մաղթեց բոլորին։ Բելարուսի նախագահը խոսեց դեռևս չլուծված հարցերի մասին, օրինակ Ռուսաստանի եւ Բելարուսի միջև ապրանքների ազատ տեղաշարժի դժվարությունների։ Ալեքսանդր Լուկաշենկոն ռուս լրագրողներին հորդորեց սեպ չխրել ռուս-բելարուսական հարաբերություններում։ Իդեպ 20-ից ավելի որոշումներից մեկը վերաբերում էր կառույցի նախագահությանը։ 2015-ին առաջին նախագահող երկիրը հենց Բելարուսն է լինելու։ Անդիպման վայրը չի փոխվում արդեն 20 տարի։ Ամեն տարի դեկտեմբերի վերջին Մոսկվա Կրեմլ։ Նախկին հետ խորհրդային տարածքի ամենամարտունակ ու խոշոր ռազմաքաղաքական կառույցը միավորող պետությունների ղեկավարները անկախ արտաժութային տատանումներից միջազգային գլոբալ առկա այլ մարտարավերներից հավաքվում են Մոսկվայում ամփոփելու անցնող տարին ու քննարկելու գալիք տարվա համար նախատեսվող միջոցառումները։ Մոսկվայում են հապկ անդամ 6 երկրների նախագահները, Կրեմլի մեծ պալատում պաշտոնակիցներին Վլադիմիր Պուտինն է դիմավորում։ Ժամանակները բարդ են, նիստը բացելով հայտարարեց Ռուսաստանի նախագահը, աշխարհում սրվում են հին խնդիրները, առաջանում նորերը։ Հապկն այս ամենին դիմագրավելու ներուժ ունի, պետք է ավելի համախմբել ջանքերը, ընդգծեց Վլադիմիր Պուտինը։ Նախագահ Սարգսյանը գործընկերներին հարավային Կովկասում իրավիճակն է ներկայացնում, մասնավորապես անդրադառնում հայ-ադրբեջանական սահմանին եւ շփման գծում միջադեպերին։ Мы считаем совершенно неприемлемым эскалация напряженности вокруг Нагорно-Карабахского конфликта. Կարծում ենք, որ անընդունելի է լարվածության սրումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ եւ տարածաշրջանի ռազմականացումը։ Օրակարգը բավականին հագեցած է, շուրջ 20 փաստաթուղթ է ստորագրվում։ Սերժ Սարգսյանը հատկապես կարևորում է հապկ հավաքական ավիացիոն ուժերի ստեղծման մասին պայմանագիրը։ Հիմնականը նախագահների համատեղ հայտարարությունն է։ Հաստատում են, որ հավաքական անվտանգության կայուն համակարգի ստեղծումը հնարավոր է միայն արդար եւ իրավահավասար հիմքի վրա։ Նաեւ ուրվագծում են հապկ անդամ երկրների ընդհանուր մոտեցումները միջազգային օրակարգի առանցքային հարցերի շուրջ։ Исходим из того, что принятие решения по вопросам дальнейшего укрепления механизма Արտաքին քաղաքական համակարգման մեխանիզմի հետագա ամրապնդումը կնպաստի մեր կազմակերպության հեղինակության աճին։ Սերժ Սարգսյանը ընդգծում է, որ ՀԱՊԿ գծով համագործակցությունը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է, և Երևանը պատրաստ է ակտիվորեն համագործակցել գործընկերների հետ հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակում։ Նախագահը հուսով է, որ սա կառույցում ընդհանուր տեսակետ է։ ՀԱՊԿ անդամ երկրները 2015 թվականին արագ արձագանքման, արագ տեղակայման և խաղաղապահ ուժերի հետ մի շարք զինաբաժություններ կանցկացնեն։ Լրացուցիչ միջոցառումներ են նախատեսում կառույցի ռազմական բաղադրիչը կատարելագործելու համար։ Հատուկ ուշադրություն է դարձվում տեղեկատվական անվտանգությանը։ Կառույցի նախագահությունը 2015-ի համար Ռուսաստանից անցնում է Տաջիկստանին։ Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական, Մոսկվա, Ռուսաստան։